Երևանը դարձյալ խմում է, բայց ոչ միայն գինի, այլ պատմություն, մշակույթ, մարդկանց ոգևորություն։ Գինու փառատոնը վերածվել է մի փոքրիկ աշխարհի, որտեղ ամեն բաժակ մի զգացողություն է փոխանցում։ Ինչ է ձեզ համար գինու փառատոնը։ Փոքրիկ տոնի նման բան է, միավորում է ինչ-որ ժամանակով ազգին, այդպես կարամ ասեմ։ Ընդհանուր ինչ-որ մի բանի շուրջ հայերը հավաքվում են, ուրախանում։ Գինու փառատոնը շատ լավ հնարավորություն է մարդկանց ցույց տալու մեր ունեցած մշակույթը, որովհետև գինին ինքը մեր մշակույթի մի մասն է եւ արտահայտում է յուրաքանչյուր երկրի, այդ թվում նաեւ Հայաստանի յուրահատկությունը։ Կյանք Առաջին անգամ եք մասնակցելու, եթե այո, ինչ տպավորություններ ունեք։ Առաջին անգամ, որտեղ միշտ չի ստացվել կամ տպավորություններս շատ ուրախ եմ, որ ցենց տոն կա իրականում։ Առաջին անգամն է, շատ լավ տպավորված ենք, ամեն ինչ շատ լավ ընթանում է, հաճելի է։ Շատ հաճելի է։ Որպես մասնակից ընկերություն առաջին անգամ ենք, մինչևս որպես հյուր էինք ամենում, շատ հաճելի է շփվել մարդկանց հետ, հաճելի է տեղում ստանալ արձագանքները քո արտադրանքի վերաբերյալ։ Ես իրահար պատահանի, ես երել եմ մահատանի, արի բաց։ Փառատոնը բացելու պես մարդկանց հոսքը հուշում է այս միջոցառումը սպասված էր։ Տասնյակ գինեգործներ Հայաստանի տարբեր մարզերից բերել են իրենց տարվա հպարտությունը գինին։ Ոմանց համար ապրանք, մյուսների համար արվեստ։ Երևանը գինի է խմում։ Ես կես ոնչա սիրեմ, կարնան արե։ Կարող եք պատմել ձեր արտադրանքի մասին մի փոքր։ Այո, մենք արտադրում ենք բնական գինիներ, առանց հավելումների, առանց ֆիլտրացիայի։ Մենք մեր արտադրությունը գտնվում է Վայոց ձորի մարզի գյուղ Արենիում։ Ունենք նարնջագույն եւ կարմիր գինիներ, փորձում ենք ստանալ տեղի ավանդույթներով համեմված գինիներ եւ ստանալ նաեւ բազմազանություն, որովհետեւ հնարավոր է նույն տեսակի խաղողից ստանալ շատ բազմաթիվ գինիներ։ Մենք փորձում ենք ապահովել եւ տեղի մշակույթը եւ տեղի դեմքը պահել եւ ստանալ բազմազանություն։ Փառատոնը կավարտվի, բաժակները կդատվեն, բայց գինու համը կմնա հիշողության մեջ, ժպիտների մեջ, լուսանկարների վրա։ Իսկ ամենակարևորը կմնա այն զգացողությունը, որ գինի խմելն այստեղ մշակույթ է, իսկ Երևանն ապրող քաղաք լի պատմությամբ ու համով։ Երել եմ մահատանի, արի բացեր տանը դուրը, ասա բարով ես եկել, թող աշխարհը իմանա, ես տանելու եմ եկել, թող աշխարհը իմանա